Կրկրակի էքսպրեսով Վիվարոից։ Ստացեք մաքուր շաումի մինչև 50% իջավով էքսպրես բոնուս։ Սահմանների որոշման գործընթացը իրականացնելիս պետք է պատասխանել երկու հիմնական հարցի ըստիս։ Առաջինը, դրա արդյունքում մենք արդյոք ունենում ենք մարդու իրավունքների խախտումներ, թե չէ։ Խոսքը վերաբերում է կոնկրետ դեպքում մեր ժողովրդի իրավունքներին, ոչ միայն սահմանային բնակավայրերի բնակիչների իրավունքներին, այլ ողջ ժողովրդի իրավունքներին։ Եվ երկրորդ հարցը, արդյոք այդ ամենի հետևանքով վտանգվում է մեր երկրի սահմանների անվտանգությունը և սահմանների անձեռնմխելիությունը, որովհետև, ինչպես կտեսնենք և առհասարակ մենք ցույց են տալիս մեր հայտարարություններով, այս գործընթացները սերտորեն իրար հետ կապված են։ Եվ ես կսկսեմ նաև մեզ համար կարևոր նշանակություն ունի այն, որ սահմանների որոշման ի վերջո նպատակը կամ մեկնակետը պետք է լինի, արդյոք մենք արդյունքում ունենում ենք նաև համերաշխություն, խաղաղություն և համերաշխություն նաև մեր ժողովրդի իրավունքների տեսանկյունից։ Հիմա մենք սահմանների որոշման այս գործընթացի շրջանակներում մոնիտորինգը արձանագրել է խնդրահարույց դեպքեր, և մեր գնահատականները հիմնված են նաև կոնկրետ օրինակների վրա։ Եվ հիմա եթե կոնկրետ օրինակով սկսենք, օրինակ Սյունիքի մարզի Գորիսի խոշորացված համայնքի Շուրնուխ գյուղը, գիտեք, որ հայտնի ամենաշատ քննարկված դեպքերից է, երբ ճանապարով բաժանվել է այսպես կոչված երկու մասի, ադրբեջանական և հայկական։ Եվ օրինակ Ստյոպան Մովսիսյանի տունը, անասնագոմը, կիսվել է պարզապես երկու մասի։ Սա հետևանք է այն բանի, որ մենք իրարում ենք մեխանիկական մոտեցումներ։ Սահմանների որոշման գործընթացը չի կարող ընթանալ մեխանիկական մոտեցումներով։ Ընդ որում պետք է ասել, որ նաև կան անընդհատ նշվում է, որ տարբեր տեսակի քարտեզներ են կիրառվում եւ այլն, բայց նաև գլխավոր ըստ էության կիրառվող մեթոդներից էլ նշվում են GPS կամ Google քարտեզի համակարգը։ Ես ձեզ ասեմ, որ մենք տեղում իրականացրեցինք ուսումնասիրություն եւ Google-ը մասնավոր կազմակերպություն է, ճիշտ է։ Մենք օգտագործեցինք նաև այլ մասնավոր կազմակերպությունների քարտեզներ, օրինակ iPhone, Apple հեռախոսով, Yandex քարտեզը, Maps-ի քարտեզը, որոնք այս տարածքները գյուղը ամբողջությամբ ցույց է տալիս որպես հայկական։ Հիմա հարց է առաջանում մենք, եւ ընդ որում նաեւ հարցն այն է, որ ինչպես վկայում են բնակիչները, ինչպես վկայում են համայնքային մարմինները, նաեւ ադրբեջանական կողնել է հենց այդ քարտեզով իրականացնում գծանշումները և ընդհանրապես այդ բաժանումներն իրականացնում։ Եվ այդպես ստացվել է, մենք ճանապարհի տարբեր հատվածներով նաև ունենք այդ ցավոք սրտի այդ խնդիրը։ Իսկ սա արդեն օրինակ Google քարտեզն է, որտեղ Ստյոպան Մովսիսյանի անասնագոմը բաժանված է երկու մասի՝ ադրբեջանական և հայկական, այսպես կոչված այդ մասերը, ընդ որում խնդիրն այն աստիճան է խնդրահարույց, որ հենց այդ մարդու տան բակում տեղակայված է մեր սահմանապահ զորքերի վերակարգ, որը հասկանում ենք, որ այդ մարդը այս պարագայում ինչպես է օգտվելու իր իրավունքներից։ Հիմա ես արդեն անցնեմ մի քանի հիմնարար խնդիրների, այս կոնկրետ օրինակը պարզապես ցույց տալու համար էր, որ իրականում խնդիրը կա։ Ճանապարհային հատվածներին, դուք գիտեք, որ ճանապարհի տարբեր հատվածներում տեղադրված այսպես կոչված ադրբեջանական վերահսկողության ներքո են և ադրբեջանական դրոշներ են, ցուցանակներ են այդտեղ տեղադրված, ընդ որում, օրինակ, եթե վերցնում են կոնկրետ տվյալներով, Գորիսից Որոտան, Շուրնուխ ու Կապան և մյուս հետագայում արդեն մեր համայնքները տանող այդ ճանապարհը 68 կիլոմետրանոց հատվածից 21-ը ըստ այս պայի հաշվարկով գտնվում է ադրբեջանական վերահսկողության ներքո։ Բայց խնդիրն այն է, որ ադրբեջանցիները, նաև մարդու իրավունքների տեսանկյունից խնդիրն այն է, որ ադրբեջանական, այդ ադրբեջանցի զինվորները, ադրբեջանական այդ ցուցանակների տեղադրումը, դրանց հետ կապված գործողությունները անում են բացահայտ սադրանքների ձևով։ Դրանից բացի նրանք պարբերաբար, ինչպես մեզ վկայում են նաև բնակիչները, հայտնվում են զենքով, կարող են հայտնվել, օրինակ, զենքի բացահայտ ցուցադրությամբ այդ ճանապարհների վրա, կանգնել ու, ասենք, չգիտեմ, դիտարկում իրականացնել։ Եվ դա դրանք այդ ճանապարհները, մեր խաղաղ բնակավայրերը, քաղաքացիական բնակավայրերն իրար կապող ճանապարհներ են։ Սա նույնպես առաջացել է այս մեխանիկական մոտեցումների կիրառման պատճառով։ Օրինակ, Որոտանի ցուցանակն է ներողություն, Գորիսից դեպի Որոտան տանող ճանապարհահատվածի ցուցանակն է ամենաբացահայտը այդ առումով, որ քարտեզի վրա ոչ միայն գրած է բարի գալուստ Ադրբեջան,
այլ նաև քարտեզը անգամ այնպես է ցուցադրած, ես կարծում եմ դա հատուկ նպատակով է արված, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքի նաև տարածքի առանձին մասեր ըստ էության ներկայացվում են որպես Ադրբեջանի մասեր։ Դրանից բացի նույնը կա նաև օրինակ Շուրնուղ գյուղի ցուցանակը, ընդ որում Շուրնուղ գյուղի հետարքիր նաև այն է, որ այստեղ ճանապարհը ուղակի ճանապարհով բաժանված է գյուղը երկու մասի, եւ ճանապարհի այն հատվածում, որը հայկական է, էլի նորից այսպես ասեմ, այդտեղ մեր խաղ բնակելի մեր բնակիչների տներն են, երեխաներ են խաղում ամեն օր ուղակի, եւ այս ամեն ինչի խնդիրը ամենի ի վերջո պրոբլեմը նրանում է, որ եթե անվտանգության, ֆիզիկական անվտանգության եւ անձնամխելիության իրավունքների, մյուս իրավունքների տեսանկյունից, որ եթե մեր հայկական կողմում մեր խաղաղ բնակիչներն են, ապա ադրբեջանական կողմում զինվորականներն են, այսինքն այնտեղ մենք ունենք սահմանապահ զորքերը, իրենց կողմից տեղակայված են, լավ, բայց այսպես զինված ուժերի ստորաբաժանումներ նաև տեղեր կան, որ չեն ուղիղ կանգնած, բայց կապ չունի, նրանք զենքով մարդիկ են, եւ այդ սադրանքները, որ անում են, հենց նրանց կողմից են, եւ երբ ես այնտեղ էի, հենց այդ պահին համընկավ, մենք նաև դիտարկում իրականացրեցինք, երբ ադրբեջանական մեքենան ուղեկցությամբ իհարկե եկավ այդ գյուղը եւ ինչ որ այդպես գործողություններ էին կատարում, բայց ակնհայտ էր եւ դրանից ընդհանրապես մի քանի մետր հեռավորության վրա երեխաներ էին խաղում։ Մենք այս նաեւ պետք է ասեմ, որ սա ոչ միայն Գորիսի հատվածում է կամ խոշորացված համայնքում, այլ նաեւ մենք ունենք այսպիսի դեպքեր, օրինակ եթե վերցնենք Կապանի օթանավակայանը, Կապանի օթանավակայանում եւ թրիչուղիների տարածքներում մենք իրականացրել ենք ուսումնասիրություններ։ Եվ այդ ուսումնասիրությունները նաև հաստատում են, թե համայնքային բնակիչների հետ մեր աշխատանքները, քննարկումները, համայնքային մարմինների հետ, որ այստեղ զգալի վտանգներ են առաջացել, ուղիղ սպառնալիքներ են առաջացել ոչ միայն Կապանի օթանավակայանի, այլ նաև անմիջապես օթանավակայանի հարևանությամբ M2 միջպետական ճանապարհի համար, որը Կապանը կապում է Երևանի հետ։